Տիկին Ղազարյան, ռուս գործընկերներն են կարծեք թե շատ ծանր տանում, հա, թրիփի արկայությունը, մասնապես Վլադիմիր Մեդվեդևը ոչ ուղղակի իհարկե մեջբերում խոսքը, որ եթե Հայաստան այլևս հետաքրքրություն չներկայացնի, Դմիտրի Մեդվեդևը երևի։ Հա։ Նա երես կթեքի Հայաստանից։ Նորից կասեք այդ սկզբնաշրջանը։ Եթե Հայաստան այլևս հետաքրքրություն չներկայացնի ամերիկացիների համար երես կթեքի։ Հա, ուզում եմ, հա, հասկացա։ Ժորժ ջան, ապա շրջափակման օրակարգը եւ հատկապես TRIP նախագիծը շատ կարևոր նախագիծ է, որի շահառուն այո առաջին հերթին իհարկե Հայաստանի Հանրապետությունն է, բայց սա մի նախագիծ է, որը հետաքրքրում է բոլորին, արևմուտքից արևելք եւ այնպիսի կապիտալ ներդրումներ են իրականացվում, որոնք ի ցույց են դնում, որ նույնիսկ Միացյալ Նահանգներում տարբեր կուսակցությունների հաղթանակի եւ պարտության պարագայում այս նախագիծը մեծ հետաքրքրություն է ներկայացնում եւ կարծեմ ձեր կողմից նշված պաշտոնյայի ձևակերպումները առնվազն ճշգրիտ չեն։ Տիկին Ղազարյան, ուզում եմ մի հարցել հարցնել ապաշրջափակման հետ կապված։ Հիմա TRIP-ի կառուցումը մինչև չավարտվի ընդհանուր ճանապարհները այսպես մնալու են, սինխրոն են բացվելու այդ ամբողջ ճանապարհները, ինչպես է տեղի ունենալու։ Հայաստան-Թուրքիա բանակցություններ կան ապաշրջափակման վերաբերյալ, եւ ինչպես նախկինում ասել եք, մենք Հայաստան-Թուրքիա ուրեմն ապաշրջափակման եւ առհասարակ օրակարգի վերաբերող հարցեր չենք կապում մեր այլ պետությունների հետ բանակցվող հարցերի, այսինքն մենք ակնկալում ենք, որ սրանք իրարից անկախ տեղ ունեցող գործընթացներ են եւ չենք ցանկանա, որպեսզի մի կողմից ապաշրջափակումը կախված լիներ մյուս պետության հետ ապաշրջափակումից։ Տիկին Ղազարյան, հաշվի առնելով այս վերջին հանդիպումները, հա, վարչապետի մակարդակով կամ ընդհանրապես խոսակցությունները TRIP-ի, հստակ կարող եք ասել, որ այդ ժամկետը, որ աշխատանքը տեսնի աշխատանքները բախմանվում է։ Մենք ամեն բան կանենք, որպեսզի հռչակված ժամկետների մեջ մնանք, բայց դուք գիտեք, խոսքը գնում է մեծ նախագծի մասին, մեգա նախագծի տարածաշրջանային հետաքրքրություն ներկայացնող նախագծի մասին եւ այս կապակցությամբ կարող են իհարկե ձգձգումներ լինել, բայց ել եմ ասում, դուք տեսնում եք նաեւ ինտենսիվ աշխատանքներ եւ ամեն բան արվում է, որպեսզի մեր ապաշրջափակումը օր առաջ տեղի ունենա։ Տիկին Ղազարյան, դուք ուժեղ Հայաստանի քվեներ ազգային ժողովին տրվել խնդրահարույց համարում եք։ Ես կարծում եմ, որ առաջին իսկ օրվանից մենք խոսում ենք նրա մասին, որ խորհրդարանի վարկանիշը պետք է բարձրանա եւ դրա համար շատ կարեւոր է։ Նրանց քվեները խնդրահարույց կերծիքներով համարում եք, թե ոչ։ Գիտեք, մենք այս մասին հայտարարություն քանի անգամ արել ենք։ Ստակեսն որտեղ իրողություն է փոխվել։ Ինչ իրողություն է։ Ազգային ժողովի փոխնախագահ եք ընտրում եւ ձեր թիմակիցների կողքը նստելու եք ուղեկցում պարոն Վարդևանյանին։ Հիմա ուզում եմ հասկանամ, դիրքորոշում փոխվել է։ Մենք անում ենք ամեն բան, որպեսզի խորհրդարանը գործի եւ խորհրդանի աշխատանքներ չխաթարվեն։ Շնորհակալություն, հարցնում եմ խնդրահարույց կեղծիքներով համարում եք իրենց քվեները։ Դրա մասին կան տարբեր քրեական գործեր դատարաններում եւ ակնկալում ենք, որ դատավարությունները տեղի կունենան արդար ձևով եւ մեր քաղաքացիներին հուսող հարցերը կարող ենք ասել, որ վիճահարույց եք ամեն դեպքում։ Իհարկե։ Այդ դեպքում ինչպես ընտրեցիք վիճահարույց քվեներով Քանի չկա դատավճիռ, մենք առաջնորդվում ենք խորհրդանի աշխատանքները չխաթարելու։ Իսկ երբ որ սուր ելույթներ եք ունենում, ասում եք ճակատներին կկպցնենք ընտրակաշառք բարեջ ժամանակ ինչու չէիք սպասում։ Ձեր թիմակիցներն ավելի ինչու չէին սպասում դատարանը։ Մեծ դժվարությամբ, բայց առաջին իսկ օրվանից մենք հայտարարել ենք, որ լինելու են քաղաքակրթության սահմաններում ի բարօրություն Հայաստանի Հանրապետությանը եւ ես ակնկալում եմ, որ մեր քաղաքացիները առնվազն կնկատեն այն ջանքերը, որ մենք ներդրել ենք այդ գործողությունները չխաթարելու համար։ Ազգային ժողովը որպես կառույց ձևավորվում է եւ ես իմ կողմից որպես պատգամավոր անելու եմ ամենը, որպեսզի խորհրդարանի վարկանիշը բարձրանա։ Շնորհակալ ներողություն սակրավորների մահը ցանկանալու հետ կապված ձեր ելույթին հակադարձություններ եղան, մասնավորապես ձեզ հիշեցնում էին, որ նույն կերպ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ ասում էր ինչու չես զոհվել, հետո պարզաբանեց, որ դա Ղարաբաղյան էլիտային է վերաբերում, բայց ամեն դեպքում ղարաբաղցիները նույնպես հայեր են, այսինքն չի ստացվում, որ Փաշինյանը նույնպես հայերի մահներ ցանկանում է դեպքում ինչի են դեպքում Ջեբեջան, դուք արդեն իսկ վարչապետի պարզաբանումը նշեցիք, ավելացնելու բան չունեմ, ակնկալում եմ, որ այս հարցը կուղղվի Էդգար Ղազյանին, թե ինչու դեռևս նա ներողություն չի խնդրել հայի մահ ցանկանալու համար։ Փաշինյանն էլ չի։ Ես ասում եմ, պարոն վարչապետը իր հայտարարությունը մեկնաբանել է եւ ես կարծում եմ, որ քաղաքացիները իրենց քվեով հաստատել են, որ իրենք հասկանում են, թե ինչ նկատի ունի վարչապետը։ Ժամանակն է, որ մեր հանրությունը նկատի, հատկապես ընդդիմադիրները, որ մեր հասարակությունը շատ լավ է հասկանում, թե ինչ նկատի ունի վարչապետը եւ ինչ կոնտեքստում։ Վարչապետի արված հայտարարությունը քաղաքական հայտարարություն է, ուղղված հստակ անձի։ Քաղաքական հայտարարություն չէ,
քաղաքական հայտարարություն չէ, ուզել հայ սակրավորի մասը։ Վարչապետը մահ չի ցանկացել։ Վարչապետը մահ չի ցանկացել։ Երկուսն էլ ավել դիակ չեն ցանկացել տեսնել։ Ոչ, Հայաստանի Հանրապետության վարչապետը քաղաքական հարցադրում է արել քաղաքական գործին եւ վարչապետը որևէ կոնտեքստում հայ մահ ցանկանալ չի կարողացել եւ չի ցանկացել։ Օսիպյանը քաղաքական գործիչ է եւ տեղի է ունեցել քաղաքական բանավեճ, որում հնչել են հստակ հարցադրումներ։ Դուք քան որ հավակնում եք Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահի պաշտոնին, եվրոպական արժեքները կարևորող քաղաքական գործիչ եք, Տիկին Ղազարյան քննչական կոմիտեն հանգստյան օրերին մի հաղորդագրություն տարածեց, որտեղ սպանություն պատվիրելու դեպքի հետ կապված տեղեկություններ հաղորդում եւ կնոջ անձնական կյանքին վերաբերվող մանրամասներ էր հայտնում։ Արդյոք սա դուք մտահոգիչ չեք համարում, սա է ձեր պատկերացած եվրոպական դուք նկատել եք անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը իմ կարծիքը ամբողջությամբ տեղավորվում է այդ հայտարարության մեջ քննչական կոմիտեի կողմից կատարված հայտարարությունը չպետք է փորձ լիներ բավարարելու հանրության ակնկալիքները եւ մնացած բոլոր իրավական ձևակերպումներում ես ամբողջությամբ կիսում եմ անձնական տվյալների գործակալության կոմիտեի դիրքորոշումը, որ ուզում հիշեցնել, որ գտնվում է Արտադրության նախարարության ներքո։ Սա իշխանության նոր գործելավոճն է քաղաքացուն անձին միջև վերջ ոչնչացնելու Տիկին Ղազարյան։ Նորեկ Ես նման գնահատականի հետ համաձայն չեմ, իսկ ինչ վերաբերում է նշված հայտարարությանը, արդեն ասեցի, որ ես կիսում եմ անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը վերից վար, որը գտնվում է, ուզում հիշեցնել, վարչապետի կողմից ձևավորված կառավարության անդամ Արտադրության նախարարության ներքո։ Այսինքն վարչապետի հովանու ներքո այդպիսի հայտարարություններ ուրեմն տարածում եւ պաշտպանվում եւ արդարացում նման գործերը։ Ինչ հայտարարություն վարչապետի ներքո։ Նկատում եմ եւ քննչական կոմիտեի Ես նման վարկածով չի առաջնորդվի, ես որպես падգամավոր, ով վերահսկողություն է իրականացնում գործադիր մարմինների նկատմամբ, բավարարված եմ Արտադրության նախարարության ներքո գործող գործակալության հայտարարությամբ։ Քննչական կոմիտեի տարածած նմանատիպ հայտարարությունները առանց բարոյական եք համարում։ Ես վստահ եմ, որ դուք առիթ կունենաք քննչական կոմիտեին հարց ուղղել, թե ինչու են իրենց դեք ունենաք։ Ես ասում եմ կրկին, ինչքան էլ հարց տակ, որ ես սատարում եմ կառավարության ներքո գործող գործակալության տարածած հաղորդագրությունը։ Քննչական կոմիտեի այդ գործելավոճը Ժորժան, դատապարտելը քաղաքական կատեգորիա չէ, նման կատեգորիաներով ես չեմ առաջնորդվում։ Եթե ասածն ինչ է դատապարտում անդադար ամբիոնից հնչեցնում որովհետև քաղաքական գործիչը արել է մի հայտարարություն, ես չեմ դատապարտում, ես իրենից պահանջում եմ ներողություն խնդրել հասարակությունից։ Քննչական կոմիտեից ներողություն խնդրել մարդու անձնական։ Քննչական կոմիտեն վստահ եմ առիթ կունենա հայտարարությամբ հանդես գալ, թե ես չեմ պատրաստում հիմա ստանձնել քննչական կոմիտեի խոսնակի պարտականությունները, այսքանը։ Ինչ պարտականություններ ստանձնել եւ տարածում այդ հաղորդագրությունը։ Ես պաշտպանում եմ կառավարության ներքո գործող գործակալության հայտարարությունը, առաջարկում եմ բոլորին։ Այո, եւ հուսով եմ դուք էլ անդիմություն կրում։ Դե ինչ որ դուք ներկատի ունեք, երբ որ ինձ եք վերագրում։ Ինչ նկատի ունեք։ Մոր մարդու իրավունքները հարգում են անձեռնմխելի։ Եվ հուսով եմ, որ այս շենքում գտնվող բոլոր անձինք հարգում են մարդու իրավունքները։ Չէ, բայց մենք տեսանք, որ այս հաղորդագրությամբ մարդու անձնական կյանքի Դրա համար անձնական տվյալների պաշտպանության կոմիտեն գործակալությունը հանդես եկել հայտարարությամբ։ Ինձ ոչինչ չտվեց հաղորդագրության Որ մեջ կանցել եք։ Այո, այդ դրվագից ոչինչ չտվեց։ Դե Այսինքն ձեր կարծիքով հանրությանը շատ ուզում էր այն, թե Գագիկ Ծառուկյանի դուստրը կամ մեկ այլ Ես առաջարկում եմ մենք մեր խոսակցությամբ չտարածենք այդ մարդկանց վերագրվող անձնական պատմությունները։ Ես այս խոսակցության մաս չեմ դառնում։ Ես այս խոսակցության մաս դառնալ չեմ ցանկանում։